հոգեպես թույլ մարդիկ են, երեխաները, այն մայրերը, այն ծնողները, որոնք իրենց երեխաներին թողել են այդ վայրերում, ի վերջո որոշում կայացրեք, գնացեք ձեր երեխաներին բերեք ձեր տուն, փչակաղում եմ, պարոն Ղուշյան։ Սատուրնը ձկներում է, Յուպիտերը խեցգետնում, այդպիսի շանս, մեկ էլ այդպիսի դիրքավորում 59-60 տարի առաջ է եղել։ Այո։ Եվ էլի օրեր կան, պարոն Ղուշյան, այնտեղ լուսինը կշեռքի կենդանակերպում էսթետիկ նվերներ, կոնյակ, գինի, հագուստ, այնտեղ մարմինը գեղեցկանալու համար, սպա գնալու համար, հա, այդ ամենը, ինչը գեղեցկության էսթետիկայի հետ է կապված, դա դեկտեմբերի 13 և 14, սիրելի հետևորդներ։ Դրական օրեր են ֆինանսական հարցերը լուծելու համար դեկտեմբերի 15 և 17, այդ երկու օրերը պարտքերից ի վերջո ազատվեք։ Սիրելի հայրենակիցներ, տվեք այդ գումարները, փակեք այդ տոկոսները, 26 թվականի մաքուր խղճով, մաքուր գրպանով, մաքուր սրտով ի վերջո գնացեք 26 թվական։ Եվ կարևոր օրեր գովազդների համար, կրկին էլեկտրոնիկա գնելու համար, էլեկտրոնիկա կարող եք նաև էլեկտրական սարքավորումներ, դրանք նաև բոլոր օրերն էլ կարող եք գնել, բայց այն, ինչը կենցաղային տեխնիկա է, հենց դեկտեմբերի 7-ին, 7, 8, 9, 23, 24 կենցաղային տեխնիկա, սմարթֆոններ, հեռախոսներ, ձեր շնորհավորական նամակները կարող եք հղել ձեր համախոհներին, ընկերներին, համացանցում ակտիվություն կարող եք ունենալ, քանի որ ջրհոսը համացանցն է, դա ինտերնետն է, դա բոլոր այն հարթակներ են, որտեղ հանրային մեծ, համաշխարհային հանրային մեծ լսարան է ձևավորվում։ 25-26-ին ինչ հետաքրքիր է, լուսինը ձկներու կենդանակերպում հուշանվերներ, նաև կրկին ասում, կարող եք այցելել այդ մեկուսացման տարբեր վայրերը, առողջարաններ, այդ երկու օրը կարող եք, եթե այդտեղ եք, կամ գնացեք այդ վայրերը, որտեղ թույլ հոգեպես, ֆիզիկապես, մտավոր թույլ մարդիկ կան, երեխաներ կան, հենց ամսի 25-26-ին կարող են բարեգործական այդ բոլոր միջոցառումները կազմակերպել, որովհետև և օրն է բարենպաստ տանում, և էներգիաներն են, և նաև լուսնի դրական դիրքերն են։ Նվերներ կարող եք անել, եթե ուզում եք զարդեր գնել, որոնք խաչ, հա, քրիստոնեական այդ դավանանքը, ուսմունքը, դրա փիլիսոփայությունն են պարունակում, դեկտեմբերի 25-26, ոսկեղեն, արծաթեղեն, զարդեր, եթե զարդեր եք ցանկանում գնել, եթե նույնիսկ գրքեր, Աստվածաշունչ, Նարեկ, բոլոր այդ, նույնիսկ եթե Յուպիտերը խեցգետնում է, այո, և նաև ընտանեկան համ ու հոտ կա այդ բոլոր իրերի և զարդերի մեջ, միանշանակ 7-ն էլ է շատ բարենպաստ ամսի 24 և